Նազինյանի և ձեր միջև հեռակա մենամարտը։ Նազինյանը հարցազրույցներից մեկի ժամանակ ասել է, որ փորձում էին պարտադրել, որ ստորագրեն 87 միլիոն դրամի խախտման ակտի տակ։ Եվ նա հայտարարել է, որ ապացույցներ ունի։ Ինչ կարող եք ասել։ Ոչ մի բան, կարծեմ մենք մեր կայքում մանրամասն հանգամանալից պատասխանել ենք։ Երգում եք, որ այդպիսի բաներ։ Ես կրկնեմ, մեր կայքում մանրամասն պարզաբանումը տրված է։ Դուք որպեսզի հարցազրույցան, ոչ թե որ դուք բողոքում եք կայքի։ Դուք երգում եք, որ նման բան է եղել։ Ես էլ ձեզ պատասխանում եմ, մանրամասն պատասխանը կայքում տեղադրված է։ Եվ նաև ես առաջարկել էի, որ հարցում անեք, որպեսզի ձեզ համար որևէ մութ տեղ չմնա։ Հարցում չստացանք, բայց այնուամենայնիվ կայքում տեղադրել ենք։ Հիանալի է։ Դուք որպես առողջապահության նախարար, եթե իսկապես Սուրեն Նազինյանը 87 միլիոն դրամի խախտում է արել, այս մի քանի տարիների ընթացքում ինչու՞ չեն կալանավորել Սուրեն Նազինյանը։ Հարգելիս, ես պատասխանել եմ հարցին, այլևս ավելացնելու ոչինչ չունեմ։ Պատասխանել եմ։ Եվ առանց հարցմանել մանրամասն պատասխանել եմ, այլևս այդ շահարկումներին, ստահոդ պնդումներին ավելացնելու որևէ միտք, ցանկություն չունեմ։ Նորից կրկնել նույն պատասխանը ինձ թվում է չարժի։ Ինչով եք պայմանավորում ձեր եւ տվյալ անձի միջև առկա լարվածությունը, աշխատանքային է, միջանձնային է, ինչով պայմանավորվում։ Ես որևէ մեկի նկատմամբ չունեմ լարվածություն, այդ թվում նաեւ պարոն Նազինյանի, թե ինքը ինչ ունի լարվածություն, թե ոչ լարվածություն, տեղյակ չեմ։ Այս ընթացքում հաճախակի այս տարիներին ինչ որ լարված է, տարբեր անձանց հետ այդ լարվածությունը եղավ, հա, ձեր տեղակալների, Ծաղիկ Վարդանյանի, իմ մարդկանց կարող եմ նշել, որոնք որ Արտակ Մանուկյանի այսինքն ինչ որ տնօրենների դուք ազատեցիք, հետո նրանք դիմեցին դատարան նաև հաղթեցին, վիճարկեցին ձեր ազատումը ընտրում, վերականգնվեցին, հետո ինչ որ ինչ որ հանգամանքներ դնելով էլի այնպեսի պայմաններ ստացվեցին, այդ մարդը ստիպված եղան աշխատել վճարել դրա դիմաց։ Ես կարծում եմ ձեր նկարագրածը ճիշտ ցուցիչ է, որ մեր համակարգում իսկապես բարեփոխումներ են լինում, իսկ բարեփոխումների շրջանակներում չեն կարող չլինել փոփոխություններ եւ չի կարող լինել, որ այն մարդիկ, ովքեր որ այդ համակարգի մաս էին կազմում եւ մեր պատկերացումով չեն բավարարում մեր դրած չափանիշներին եւ չեն օգնում մեր բարեփոխումների իրականացմանը, այո, փոխվել են եւ իհարկե իրենք դրանից գոհ չեն, երջանիկ չեն, դա լրիվ նորմալ հասկանում եմ։ Տեսեք, եթե ներողություն եմ խնդրում, առողջապահական ոլորտի ուրեմն բարեփոխումները եւ համակարգային փոփոխությունները, այդ թվում նաեւ կադրային համակարգային փոփոխությունները մշտապես իմ օրակարգում է, ինչպես եղել է, այնպես էլ շարունակվելու են։ Ես ասեմ, որ առաջիկայում էլ եւ վստահ եմ ունենալու ենք թե ազատումներ, թե փոփոխություններ եւ ընդհանուր առմամբ մեր չափորոշիչներն ու նշաձողը քանի գնա բարձրանալու է մեր կադրերի նկատմամբ։ Արեգ Զեյնալյանի գրիփոլ լուսավորիչի տնօրեն նշանակվել է այդ բարեփոխումների շրջանակում տեղավորվում, որովհետեւ հերթական մանդատից կամ այդ պաշտոնից ազատվածը մեկ այլ կիսամասնավոր կամ չգիտեմ ոչ ուրիշ կառավարության ստորաբաժանում պաշտոնի նշանակվեց, որոնք բարձր աշխատավարձով ու նաև մամուլը քնքանիչից գրեց, որ դուք այնտեղ ուզեցել եք ձեր մարդկանց տեղավորել աշխատակազմը, ղեկավար կամ այլ պաշտոնների չի ստացվել, մի աղջիկա մասնային դեպքում, որ գնումների համառության մեկներ ու դիմադրել են չեն ցանկացել ինչ է կատարել։ Դե կուզեմ կողմնորոշվեք հիմա ես իմ մարդկանց նշանակում եմ թե չեմ նշանակում, խնդիրը ինչումն է, չէ, երկու վայրկյան առաջ ասում եք վայ ստացվում է ձեր ուզած մարդկանց եք նշանակում։ Հիմա նորից ես կրկնեմ, որ ինձ համար կադրային քաղաքականությունը ինչպես եղել է համակարգը փոխելու կարևոր գործոններից մեկը, այնպես էլ շարունակելու է մնալ, ես եթե կարելի է ավարտեմ։ Տեսեք, ընդհանուր առմամբ գիտեք,
տնօրեն լինելու եւ անձանց փոփոխություններով եւ առաջիկայում նաեւ ներկայացրել ենք օրենքի նախագիծ, որով որ տնօրենների նկատմամբ բժշկական կրթության պարտադիր լինելու հարցն է վերանայվում եւ մեր խորին համոզմամբ եւ նաեւ միջազգային փորձն ու այլ երկրների արդեն հաջողության պատմությունները ցույց են տալի, որ բժշկական կենտրոնների կառավարման ֆինանսական հատվածը, օպերացիոն հատվածը, ոչ վիրահատական, այլ պրոցեսների կառավարման հատվածը եւ զուտ մասնագիտական բուժական հատվածը պետք է որոշակիորեն տարանջատվի եւ ըստ էության դրանով նաև մենք համակարգային փոփոխություն կմտցնենք ընդհանուր կառավարման մեջ, առաջիկայում նաև այդ կիրականացնենք։ Դե այն մարդը դեռ նոր է նշանակվել, դեռ չունեմ գոհ լինելու կամ դժգոհ լինելու առիթ։ Ինձ թվում է պետք է թույլ տանք, որ աշխատի։ Ընդհանրապես ես որպես հիմնադիր ես եմ նշանակում բժշկական կենտրոնների տնօրեններին միանշանակ։ Զեյնալյանը աշխատանքի առողջապահության հանձնաժողովի նախագահն է, մանդատը նրա տեղակալը Լուսինե Բադալյանն է, ով ևս մամուլի հրապարակումների համաձայն ասում էր, որ պատրաստվում է մանդատը վայր դնել։ Եթե այդպիսի բան տեղի ունենա, նրան ո՞ր բուժ հաստատության տնօրեն կպատկերացնեք։ Ես կարծում եմ Տիկին Բադալյանը նման բան չի արել, չունի, դե կապրենք կտեսնենք, կդնի մանդատը թե ոչ, ես նման լուրերի տեղյակ չեմ։ Տիկին Ավանեսյան, դուք նկատում եք իր կերպարը ո՞ր բուժ հաստատությանը կհամապատասխանեք։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Տիկին Ավանեսյան, քանի որ դուք նաև ակտիվ կուսակցության նիստերին եք մասնակցում, Պաշտպանի եկեղեցու մարզել նրա հետ ակտիվեստ շրջում եք, այլ հետաքրքիր է։ Այդ որտեղ եմ ակտիվ շրջել։ Բավականին ակտիվ ԿՊ-ի նիստերին մասնակցում։ Այո, իհարկե։ Գյումրի եք մարզել եք գնում, օրինակ հետաքրքիր է որպես կուսակցական հարցը դուրս առողջապահության կողմից։ Մենակ ինչպես եք վերաբերվում, երբ որ ազգային ժողովի նիստերի ժամանակ հրապարակավ Նիկոլ Փաշինյանը ոչ կոռեկտ իհարկե չեմ ցանկանա կրկնել դիմադիրներին վիրավորում, հայտնություն, փոխանցում է դա ձեզ համար օրինակ որպես թիմի անդամ, դա ոչ եք համարում։ Շատ հետաքրքիր է, որ դուք տենց հարցը շատ այսպես բան եք հստակ եք տալիս եւ օրինակ չեք տալիս ընդհանուր առմամբ ինչպես եք վերաբերվում սուր արտահայտումներին կամ հայհոյանքներին, ընդհանուր կամ բռնությանը։ Տեսեք, ընդհանուր առմամբ դե պատասխանեմ։ Ընդհանուր առմամբ ես հայհոյանքներին շատ վատ եմ վերաբերվում, բռնությանը շատ վատ եմ վերաբերվում եւ կարծում եմ, որ ցանկացած իրավիճակում պետք է հնարավորինս ուրեմն մնանք հայհոյանքից եւ բռնությունից դուրս, այսքանը։ Տիկին Ավանեսյան, այդ ձեր ողերին բարեկամ իսկի հեռավոր բարեկամ Արսեն Թորոսյանն երեք հայհոյում էր ամբիոնից, որտեղ շատ պատկերավոր էր հայհոյում։ Այդ դու դրան ոնց եք վերաբերվում։ Ես արդեն ասացի, ես ցանկացած հայհոյանքին վատ եմ վերաբերում։ Նիստերի ժամանակ էլ են հայհոյան։ Ես հրապարակավ դա ասեցի։ Կասեք օրինակ Արսեն Թորոսյան, որ մի հայերի Ես որևէ մեկին դաստիարակելու բան չունեմ եւ ես նորից կրկնում եմ եւ արդեն հրապարակային ասեցի ցանկացած տիպի հայհոյանքին ես վատ եմ վերաբերվում։ ԿՊ-ի փակնիստերի ժամանակ էլ են նման հայհոյանքներ, Թույլ տվեք ուղղակի չանդրադառնալ ձեր հարցին, որովհետեւ նման հարց անտեղիներ ոչ։ Պատասխանեցի։ Աշխատանքից ազատել եք թուքաբանության ազգային կենտրոնի Արտակ Մանուկյանին, ով դատարանով վերականգնեց աշխատանքը, սակայն հիմա նա տնօրեն է։ Դատարանով հաղթեց եւ չվերականգնվեց աշխատանքի։ Որքան գումար եք վճարել հարկադիր պարագայում։ Ուրեմն եթե դատարանով հաղթեր, ուրեմն եւ ըստ ձեր մեկնաբանությամբ նշանակման պարտադիրություն լիներ եւ դատարանը վերջնականապես դա հաստատեր, մենք չէինք կարող դատարան։ Դուք այդ կառույցը թուքաբանության ազգային կենտրոնում միացրել եք մեկ այլ կառույցի։ Չենք միացրել։ Որպես իրավահաջող նա չէր կարող։ Մենք որևէ բան դեռ որևէ բանի չենք միացրել։ Հարցում արեք կպատասխանեն ձեզ։ Օրինակ դուք մեղավորություն չեք զգում, որ ձեր պատճառով պետությունը այնքան միլիոններ է վճարում։ Դատարկ պարտիզները։ Գիտեք, ընդհանուր առմամբ դատարանները Հայաստանում գնում են դեպի անկախացման եւ ես որևէ տնտեսվարող կամ որևէ պետական մարմին չի թելադրում դատարանը ինչ որոշում կայացնի եւ այո լինում են դեպքեր, երբ որ դատարանը կայացնում է որոշում ի օգուտ այն անձի, ով հայց է ներկայացրել կամ պատասխանող է եւ ոչ պետական մարմինն է եւ դա էլ նորմալ գործընթաց է ընդհանրապես քաղաքակիրթ երկրներում էլ պետական մարմինները պարտվում են եւ դա է
երաշխիքը ժողովրդավար, իրավական, օրենքի գերակայություն ունեցող երկիր լինելու համար, եւ եթե պարտվում ենք, դա իմ պատճառով չէ, եւ նորից եմ կրկնում, ես ձեր հարցին պատասխանեցի, այո, ազատել ենք եւ համարում ենք, որ ճիշտ ենք ազատել։ Հաջողություն։